Բարև ձեզ, Մեդիա կենտրոնը այսօր հյուրընկալել է Մանդատ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին եւ Ազգային ժողովի падգամավորներ Արծվիկ Մինասյանին, հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունից Արամ Մանուկյանին, հայ ազգային կոնգրես խմբակցությունից եւ անկախ падգամավոր Էդմոն Մարուկյանին։ Այսօրվա քննարկման ասուրիսի թեման է Զեկույցի ներկայացումը, որը Մանդատ հասարակական կազմակերպությունը պատրաստել է, այն վերաբերում է 5-րդ գումարման Ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի գործունեության դիտարկման արդյունքներին։ Զեկույցը ներկայացնելու են նախ Լուսինե Վասիլյան ծրագրի Ազգային ժողովի օրենսդրական գործունեության մոնիթորինգ ծրագրի ղեկավարը, ապա փորձագետ Գոր Աբրամյանը։ Լսենք նախ Լուսինեին։ Լուսինեի որոշ մանրամասներ ներկայացրու լրագրողներին եւ մեր լսարանին, ապա կուղեն նաեւ հարցեր, խնդրեմ։ Եվ մենք պատահական չենք ընտրել այսօրը, այդ արդյունքները ներկայացնում ենք հերթական 6-րդ նստաշրջանի մեկնարկից առաջ խորհրդարանին, այսպես հիշեցնելու, ներկայացնելու այն հիմնական միտումները, որոնցով առանձնացավ նախորդ նստաշրջանը։ Շատ կարճ ասեմ, որ այս անգամ էլ դիտարկումը կատարվել է նույն մեթոդաբանությամբ, նույն դրամաբանությամբ, ինչ նախորդները, այսինքն դիտարկումն ընթացել է 4 հիմնական ուղղություններով. Ընդհանուր խորհրդարանի գործունեությունը բնութագրող ցուցանիշներ եւ խմբակցությունների գործունեությունը բնութագրող ցուցանիշներ, որը մենք անվանում ենք ակտիվության նախաձեռնողականության ցուցանիշներ, Ազգային ժողովի օրենսդրական գործունեության դիտարկում, վերահսկողական գործառույթի դիտարկում եւ էթիկայի հանձնաժողովի գործունեության դիտարկում։ Այս 4 ուղություններով մենք որոշակի ամփոփումներ ենք արել, որոնք ներկայացրել ենք Զեկույցում եւ դրանք մեր կարծիքով հետաքրքիր միտումների մասին են խոսում։ Ես կփորձեմ այսպես ամենահիմնական արդյունքների վրա միայն կանգ առնել։ Սրանք ցուցանիշներ են, որոնք մեր կարծիքով բնութագրում են խորհրդարանի աշխատանքը նախորդ նստաշրջանի ընթացքում։ Այսպես ամենատիպականների մասին խորհրդարանը 5-րդ նստաշրջանի ընթացքում ընդունել է 143 օրենք եւ 143 օրենքներից միայն 7-ն են եղել Ազգային ժողովի падգամավորների նախաձեռնությունները, 136-ը կառավարությանը։ Սա իհարկե նոր միտում չէ, բայց նոր է այս հարաբերակցությունը, քանի որ նախորդ նստաշրջանում հարաբերակցությունը եղել է 87-13, հիմա Ազգային ժողովի նախաձեռնողականությունը նվազել է մինչև 5%-ի սահմանը եւ սահմանափակվում է 7 օրենսդրական նախաձեռնություններով։ Թեմատիկ առումով մենք ունենք նաեւ տվյալներ, որոնք ամփոփում են, թե այդ օրենքները որ ոլորտներին են վերաբերել։ Այսպես շատ մեծ խմբավորմամբ կարելի է ասել, որ գերակշիռ մասը պետաիրավական եւ սոցիալ-տնտեսական, իհարկե դժվար է այսպես հասկանալ, թե պետաիրավականի ծանրակշիռ շատ լուրջ ներկայությունը օրենսդրական համակարգում որքանով է որակական փոփոխություն ապահովել ոլորտում, սա մասնագետների քննարկման թեման է։ Մյուս ամենաուշագրավ ցուցանիշը, որ կրկին առանձնացնում է պարլամենտ մոնիտորինգը, դա արտահերթ նստաշրջանում եւ հերթականում ընդունված օրենքների հարաբերակցությունն է։ Կարծում ենք այս անգամ ռեկորդային ցուցանիշ է գրանցել խորհրդարանը։ Համենայն դեպս մենք միշտ նախորդ զեկույցներում խոսում ենք գրեթե կես ձևակերպումով, իսկ այս անգամ վստահաբար կարող ենք ասել, որ կեսից ավելին օրենքների խորհրդարանը ընդունել է արտահերթ նստաշրջանի ընթացքում։ Այս ցուցանիշը 54-46 հարաբերակցությունն է տեսնում, իսկ եթե թվերով 140
43 օրենքներից 77-ը ընդունվել են արտահերթ նստաշրջանների մի քանի օրերի ընթացքում, իսկ 66-ը գարնանային նստաշրջանի 5 ամսվա ընթացքում։ Տպավորություն կարող է ստեղծվել, որ երկիրն է արտակարգ իրավիճակում եղել, բայց կարծես թե այդ հայտարարությունները չեն եղել, պարզապես խորհրդարանի այսպես բարքագծի եւ օրենսդրական մշակույթի օրենքներն ընդունելու մշակույթի մասին խոսող խիստ խոսուն ցուցանիշ է մեր կարծիքով։ Սա բաժանվում է ենթակետերի էլ, այդ մեծ փունջ հարցեր, 6 տասնյակ օրենքներ կառավարությունը անհետաձգել է համարել առանց ծանրակշիռ փաստարկների, թե որն է դրանց անհետաձգելիության այսպես ամենալուրջ ապացույցը։ Խորհրդարանը անխտիր բոլորի վերաբերյալ հատուկ կարգով ընդունման որոշումներ է կայացրել, եւ եղել են նաեւ մի քանի այլ ռեկորդներ էլ արտահերթի ընթացքում, 2 ծավալուն օրենսդրական փաթեթներ, 3 ընթերցումներն անցել են 1 օրում, եւ կարելի է ոչինչ չասել, միայն ասել, որ դրանցից մեկը կուտակային կենսաթոշակներին վերաբերող խիստ վիճահարույց հանրությանը շատ հուզող օրենսդրական փաթեթն է։ Այս նստաշրջան այսպես թոփ իրադարձություններից մեկը, այսինքն նման հետաքրքրություն ունեցող օրինագիծը ընդունվել է 3 ընթերցումներն էլ 1 օրում։ Սրանք են հիմնական ցուցանիշներն էին, որոնք բնութագրում էին խորհրդարանի օրենսդրական գործունեության բնույթը, միտումները, տեսակը։ Ես կարծում եմ փորձագետները եւ քաղաքական գործիչները կփորձեն իրենց տեսակետները հայտնել այս թվերի շուրջ։ Մենք ունենք նաեւ ցուցանիշներ, որոնցում ներկայացնում ենք խմբակցությունների ակտիվությունը եւ падգամավորների ակտիվությունը։ Այստեղ համամասնությունը գրեթե նույնն է, միտումները նույնն են, ինչ եղել են նախորդ նստաշրջանի ընթացքում։ Մենք մինչև քվեարկություններին անցնելը հարցերի ու ելույթների վիճակագրությանը կարող ենք անդրադառնալ խորհրդարանում այսպես բացարձակ թվերով, հա, հարցեր, ելույթներ, վիճակագրությամբ առաջատարը հանրապետական կուսակցությունը, 70 հոգանոց խմբակցությունը, հիշեցնեմ, իսկ եթե փորձենք այս թիվը, հա, հանրագումարը, որը մոտ 225 է, եթե չեմ սխալվում, հարաբերել խմբակցության падգամավորների թվին, ապա ակտիվության ցուցանիշը հանրապետականի դեպքում 3 է ակտիվության գործակիցը, իսկ ահա փոքր խմբակցությունների դեպքում, օրինակ ՀԱԿ-ի դեպքում, երբ 150 է հանրագումարը, իսկ խմբակցության անդամների թիվը 7, ակտիվությունը մոտ 20 է գործակիցը։ Այս հաշվարկով, այսինքն հարցեր, ելույթներ, ցուցանիշը համադրելով խմբակցության անդամների թվականակին, ստացվում է, որ ամենաակտիվը խորհրդարանում եղել է ՀԱԿ-ը նախորդ նստաշրջանի ընթացքում, խոսքը, հիշեցնեմ, հարցերի ու ելույթների վիճակագրության մասին է, ամենապասիվը եղել է ԲՀԿ-ն։ Եվ պարլամենտ մոնիտորինգը լրատվամիջոցների համար շատ հայտնի է իր ամենաների և թոփ տասնյակների հարցում, այսինքն մեր վիճակագրությունը հնարավորություն է տալիս պարզել, թե ով է խորհրդարանի ամենաակտիվ падգամավորը։ Իդեպ ամենաակտիվ падգամավորին դաշնակցությունից Արծվիկ Մինասյանին մենք հատուկ հրավերով փորձեցինք այսօր մասնակից դարձնել մեր քննարկմանը, եւ նույնքերպ նաեւ ամենաակտիվ խմբակցության ներկայացուցիչին Արամ Մանուկյանին հակեց։ Ամենաշատ բացակայած падգամավորը այս նստաշրջանում նույնպես շարունակում է մնալ ԲՀԿ խմբակցության առաջնորդը, ամենաշատ կողմ քվեարկած падգամավորները առանց կասկածի խորհրդարանում հանրապետականներն են, ընդհանրապես հանրապետականի քվեարկությունը չի փոխել իր դրամաբանությունը, այսպես առուտի բաժինը միայն կողմ քվեարկություններ եւ մոտ 1%-ին հասնող դեմ քվեարկություններ։ Ամենաշատ դեմ քվեարկած падգամավորը այս նստաշրջանում Նիկոլ Փաշինյանն է, եւ մեր ամփոփումներում, Զեկույցում այսպես ամենաների տասնյակները ամբողջական հնարավոր է տեսնել, գտնել եւ հասկանալ, թե որ այսպես ասեմ նոմինացիայում որ падգամավորն է։ 1-2 խոսք էլ նշեմ մյուս ուղությունների մասին մեր դիտարկումների։ Մենք օրենսդրական գործունեությունը դիտարկելով այսպես կանգ ենք առել մոտ 1 տասնյակ օրինագծերի վրա, եւ Զեկույցում լրագրողները, հանրությունը, падգամավորները կարող են գտնել հատուկ անդրադարձ խորհրդարանի ընդունած մոտ 1 տասնյակ օրենսդրական փաթեթներին։
Դրանք դիտարկվել են խմբակցությունների, խորհրդարանական կուսակցությունների ծրագրերի հետ համադրվելով։ Մենք փորձել ենք տալ հակիրճ ամփոփում գնահատական, թե որքանով է քվեարկությունը համապատասխանել կուսակցության ծրագրային դրույթներին։ Կարծում եմ դրա մասին ավելի մանրամասն կխոսի Գորը, և մեկ վիճակագրական ցուցանիշ էլ նաև էթիկայի հանձնաժողովի գործունեությունից, սա նույնպես հստակողություն է, որը փորձում ենք հետևողականորեն ուշադրության կենտրոնում պահել, շատ ինտենսիվորեն նվազում են էթիկայի հանձնաժողովին տրվող դիմումների քանակները, քանակը, և այն խորհրդարանի դեպքում, երբ էթիկայի հետ կապված խնդիրների պակաս կարծես թե չկա, համենայն դեպս լրատվամիջոցներում բազմաթիվ միջադեպերի ենք հանդիպում, երբ գոնե կասկած հարց խնդիր առաջանում է, թե այստեղ վարքագծի կանոն խախտվել է թե ոչ, գեր պասիվությամբ է աշխատում խորհրդարանի էթիկայի հանձնաժողովը։ Այս նստաշրջանի ընթացքում ստացել է ընդամենը 3 դիմում, ընդ որում դրանցից մեկը նախորդ նստաշրջանի ընթացքում, և 3 դիմումներից մեկի առիթով որոշում է կայացրել, որ էթիկայի նորմերը խախտվել են, երկուսով կարճվել են։ Սա նույնպես մեր վիճակագրությամբ փաստվում է, հիշեցնեմ ուղղակի, որ նախորդ նստաշրջանում ստացել է էթիկայի հանձնաժողովը 6 դիմում, դրանից առաջ 13 դիմում, այսինքն ինտենսիվորեն այսպես նվազում են դիմումները, ինչը մեր գնահատմամբ, որը Զեկույցում նույնպես ամրագրել ենք, այս կարգի նկատմամբ վստահության պակասի ցուցանիշ է։ Շնորհակալություն, Լուսինե, հիմա խնդրենք Գորին, Գոր Աբրահամյանին, ով այս ծրագրի փորձագետն է, համարոտ ներկայացնի վերահսկողության և էթիկայի հետ կապված խնդիրները, որոնք ներկայացվել են Զեկույցում։ Շնորհակալություն, պարլամենտի ամենակարևոր գործառույթներից մեկը դա վերահսկողական գործառույթն է, որը բնորոշում է նաև նրա անկախության մակարդակը և ինչպես նաև իշխանությունների հակակշռման սկզբունքի տեսակետից չափազանց մեծ նշանակություն ընդհանրապես պետական կառավարման արդյունավետության առումով, և այս առումով պետք է առանձնացնենք 1-2 ուրեմն ընդհանուր միտումներ։ Նախ, նստաշրջանի ընթացքում ակտիվությունը դրսևորել հատկապես ժամանակավոր հանձնաժողովներ ստեղծելու նախաձեռնությունների իմաստով, 5 նախաձեռնություն է այդպիսի ցուցաբերվել, որոնցից 4-ը ներկայացվել է Ազգային ժողովի փոքրամասնությունը ներկայացնող խմբակցությունների կողմից, մեկը ընդհանուր, մյուսը առանձին-առանձին, և դրանցից մեկը միայն մեծամասնության է պատկանում, ընդ որում այդ մեկը, որը վերաբերվում է բոլորին հայտի գազամատակարարման ոլորտում և այդ ոլորտում նաև գնագոյացման խնդիրների հետ կապված ուսումնասիրություններ անցկացնելու անհրաժեշտ պայմանված է եղել ավելի շատ փոքրամասնության մեկ այլ նախաձեռնությանը հակակշռելու կամ, այսպես ասած, ավելի շատ վերահսկողությունը կամ պրոցեսի իր վերահսկողության ներքո իրականացնելու մղումների ձելնելով։ Պետք է նկատել, որ այս առումով մեծամասնությունը հիմնականում հանդես է եկել ժամանակավոր հանձնաժողովների ստեղծման նախաձեռնությունները տորբետահարողի դերում, ինչը իհարկե բացասական է այն առումով, որ ինչպես գիտենք, ժամանակավոր հանձնաժողովը այն կարևորագույն գործիքներից, հանձնաժողովի ինստիտուտ ընդհանրապես այն կարևորագույն ինստիտուտներից մեկն է, որը հնարավորություն է տալիս վերահսկել իշխանության այլ մարմինների գործունեությունը։ Մյուս կարևոր ուղղություններից մեկը դա կառավարության ծրագրի հաստատման գործընթացն է, այս գումարման Ազգային ժողովը 3 անգամ, ուրեմն 3 ծրագիր է հաստատել կառավարության։ Ես չեմ ուզում այդպես շատ կենտրոնանալ դրա վրա, միայն պետք է մի կարևոր հանգամանք նշեմ, որ Ազգային ժողովի մեծամասնությունը այն նույն ջերմեռանդությամբ և սկզբունքայնությամբ, որով պաշտպանում էր նախորդ կառավարությունների ծրագրերը, որոնք համարվում են այսպես հավակնոտ ծրագրեր և լուրջ այդպես չափորոշիչներ էին համարագրվում, այդ նույն նախանձախնդրությամբ և սկզբունքայնությամբ
պաշտպանում էր արդեն նոր կառավարության, այս վերջին կառավարության ավելի քիչ հավակնոտ կամ ընդհանրապես որևէ հավակնություններ չդրսևորող, չարտացոլող ծրագրի նկատմամբ։ Ես շատ շատ հետաքրքիր երևույթ է։ Մեկ կարևոր դրական բան պետք է առանձնացնեմ վերահսկողական գործառույթի իմաստով, խոսքը վերաբերվում է գլխավոր դատախազի հաղորդման, տարեկան հաղորդման ներկայացմանը։ Սա միակ նախաձեռնությունն է, ի դեպ, որը իրականացվել է բոլոր խմբակցությունների համատեղ սպես ջանքերով, ինչը ցույց է տալիս, որ այս գործիքը ուժեղացնելու ներքին ցանկություն և մղում ազգային ժողովում կա, այսինքն գիտակցությունը կա, բայց այն մեխանիզմները, որոնցով ինստիտուտը ներդրվեց, այսինքն հնարավոր դարձավ ընդունել օրենք, որով դատախազի, գլխավոր դատախազի հաղորդումը և ժամկետների իմաստով և քննարկումների ձևաչափերի իմաստով հստակեցվեց, թույլ չի տալիս խոսել ամբողջական այդպես այս գործիքը կիրառելու հնարավորությունների մասին ազգային ժողովի։ Խնդիրը նաև, որ ուրեմն քննարկումների արդյունքում այդպես էլ հնարավոր չի լինում հասնել նրան, որ այդ հաղորդման, ներկայացման և քննարկումների, ազգային ժողովի քննարկումների արդյունքում որևէ փաստաթուղթ ընդունվի խորհրդարանի կողմից, որով խորհրդարանը դիրքորոշում կհայտնի, քաղաքական կեցված կընդունի, ուրեմն դատախազի այդ դատաիրավական համակարգի ներսում կատարվող պրոցեսները և ընդհանրապես դատախազության գործունեության նկատմամբ։ Այստեղ լուրջ խնդիր կա, որովհետև, ինչպես հայտնի է, սահմանադրությամբ պարլամենտին է վերապահված գլխավոր դատախազի նախագահի առաջարկությամբ նշանակելու և պաշտոնազրկելու իրավասությունը, և այս իմաստով թերևս տրամաբանական կլիներ, որպեսզի այդ գործիքը պարլամենտը ունենար իրականացնելու այդ վերահսկողությունը այս առումով։ Էթիկայի հանձնաժողովի հետ կապված այստեղ արդեն մանրամասնորեն նշվեց, որ միտումները իսկապես չեն փոխում, նույնիսկ բացասական են հանրային վստահությունը շահելու իմաստով, այս ուղղությամբ որևէ բան չի կատարվում։ Ի դեպ, պետք է նշեմ, որ կոալիցիայից ՕԵԿ-ի դուրս գալուց հետո նաև հանձնաժողովի ձևավորման մեխանիզմների հետ կապված խնդիրներ են իհայտ եկել, որոնք երևի թե այս նստաշրջանի ընթացքում կլուծվեն, բայց համենայն դեպս պետք է արձանագրենք, որ այդ վստահության անկումը հիմնականում պայմանավորված է ուրեմն հանձնաժողովի կողմից կոնյուկտուրային բնույթի որոշումների կայացման և որոշումների հիմքում քաղաքական դրդապատճառներ կամ անձնավորված դրդապատճառներ փնտրելու կամ դնելով։ Միայն մեկ դեպք հետաքրքիր դեպք արձանագրվել, կապված Նիկոլ Փաշինյանի կողմից իր գործունեության էթիկական այսպես կողմը որոշելու առումով, խոսքը վերաբերում է հայկական ժամանակում իր գործունեության հետ, սա հետաքրքիր փաստ է այն առումով, որ նախաձեռնությունը ցուցաբերել էր հենց պատգամավորը, ինչը ողջունել է և նախադեպ կարող է հանդիսանալ։ Ի դեպ, նախադեպի իմաստով ես ուզում եմ վերադառնալ գլխավոր դատախազի հաղորդմանը և ուզում եմ նշել, որ շատ կարևոր էր այդ օրենսդրական փոփոխությունը կատարել և ժամկետները սահմանել, որովհետև մենք նախորդ քննարկման ժամանակ արձանագրեցինք, որ հիմնական պրոբլեմներից մեկը տարբեր մյուս իշխանության մյուս մարմինների կողմից ներկայացվող հաղորդումների հաշվետվությունների առումով ժամկետների խախտումն էր, երբ օրինակ հնարավոր էր, որ նախորդ տարվա հաշվետվությունը կամ հաղորդումը քննարկվեր հաջորդ տարվա ծրագրի հետ միաժամանակ, ինչ աբսուրդային իրավիճակ էր իհարկե ստեղծում, և այս առումով այս փոփոխությունը ևս կարող է նախադեպ հանդիսանալ մյուս հաղորդումների և հաշվետվությունների ներկայացման պրոցեսը ևս կանոնակարգելու առումով։ Հիմնականում սրանք էին վերահսկողական ոլորտի հետ կապված հիմնական ասելիքները։ Հիմա անդրադառնամ օրենսդրական գործունեությանը։ Մենք փորձել ենք օրենսդրական ֆունկցիան կամ օրինաստեղծ ֆունկցիան և քաղաքական նշանակությունը կամ ֆունկցիան համադրված ներկայացնել, և այս առումով ունենք հետաքրքրական պատկեր։ Այս նստաշրջանի վրա ազդել է հիմնականում երկու կարևոր գործոն։ Մեկը կոալիցիայից ՕԵԿ-ի դուրս գալն էր,
որը քաղաքական նշանակություն հիմնական այն էր, որ քաղաքական մեծամասնություն ազգային ժողովում ըստ էության հայտնվեց սահմանային վիճակում քվեարկությունների ժամանակ եւ հիմա չափազանց լուրջ դժվարություններ ունի ցանկալի օրենքները կամ օրինագծերը անցկացնելու հարցում եւ կրկնում եմ սրան մեծապես նպաստել է հենց ՕԵԿ-ի կոալիցիայից դուրս գալը եւ քայլերը ասես քարյակի ձևաչափի հետ համապատասխանեցնելու ընդգծված քաղաքական մոտեցումը սա հանգեցրել է մի կողմից ազգային ժողովում ուրեմն քաղաքական որոշակի բևեռացման այսինքն օրենսդրական նախաձեռնությունները որոշումների նախագծերի քննարկումը ավելի շատ է քաղաքականացվում քան պետք էր թերևս բայց մյուս կողմից նաև մեծացնում է ազգային ժողովում մեծամասնության եւ փոքրամասնության միջև կոմպրոմիսի հնարավորությունը ինչը հետագայում իհարկե այսինքն առաջիկա նստաշրջանը ցույց կտա թե ինչքանով դա կդրսևորվի եւ երկրորդ կարևոր գործոնը դա ինքնին բարգավաճ Հայաստան խմբակցության եւ ընդդիմության խորհրդանական ոչ իշխանական ուժերի այսպես գործողությունների ավելի կազմակերպված եւ ինստիտուցիոնալ բնույթ ստանալներ քարյակի ձևաչափում որը ընդհանրապես նոր որակ հաղորդեց խորհրդարանում եւ քաղաքանում ներքին քաղաքական process-ներին, որ խորհրդանին հաղորդեց ավելի քաղաքական դիմագից, քաղաքական աշխուժացման բերեց ազգային ժողովում եւ ըստ էության այդ բևեռացումը ավելի ընդգծված դրսեւորեց։ Ինչու եմ սա առանձնացնում, որովհետեւ օրենսդրական գործունեության վրա հսկայական ազդեցություն է ունեցել քարակի ձևավորումը եւ գործունեության այն առումը, որ շատ դեպքերում օրենքների նախագծերի քննարկման ժամանակ խմբակցությունների դիրքորոշումներ ավելի շատ պայմանավորվել են ոչ թե իրենց նախընտրական ծրագրային սկզբունքներով կամ մոտեցումներով, այլ քարյակի ներքին պայմանավորվածություններով։ Նախապատվությունը տվրտվել է ավելի շատ քարյակի կենսունակությանը, քան բանին, ուրեմն ծրագրերին։ Հիմա փոքր այդպես անդրադարձեմ կատարեմ խմբակցություններին առանձին, շատ կարճ այդպես հպանցիկ։ Հայ ղեկավարական դաշնակցության պարագայում հիմնական սկզբունքայնություն ցուցաբերվել է բոլոր սոցիալական պատասխանատվություն ենթադրող նախագծերի պարագայում որոշակի խնդիրներ կան կապված քնչական կոմիտեի ստեղծման ուրեմն օրենքի ընդունման հետ կապված, հա, փոփոխությունների հետ կապված, ինչը պայմանված ավելի շատ ծրագրում կոնկրետ այս խնդրի ոչ լիարժեք եւ ընդգրկուն ներկայացվածության հանգամանքով։ Բարգավաճ Հայաստանի պարագայում շատ զգալի է եւ լուրջ ներգործություն է ունեցել ծրագրի հրճակագրայնությունը, ինչը ավելի ճկունություն է հաղորդել խմբակցությանը իր որոշումներում եւ դիրքորոշումներն արտահայտելիս քվեարկությունների ժամանակ, բայց հայտնի է այս նախաձեռնությունը պայմանված էր խոշոր բիզնեսի համար պարտադիր աուդիտի այդ ինստիտուտը հանելուն, ինչը հակասության մեջ է մտնում խմբակցության ծրագրային այն հիմնական դրույթի հետ, որ պետք է արտոնություններ սահմանել կամ հնարավորությունները մեծացնել փոքր եւ միջին բիզնեսի զարգացման համար եւ հավասար մրցակցային տնտեսավարման հնարավորություններ ստեղծել։ Եվ մյուս հակասությունը պարտադիր կուտակային, այսպես համակարգի կենսաթոշակային համակարգի ներդրման հետ է կապված, ինչպես հայտնի է կոալիցիայում գտնվելու ժամանակ կուսակցությունը կողմ էր արտահայտվել եւ պաշտպանում էր այս նախաձեռնությունը, բայց հետագայում, ինչպես հայտնի է, ուրեմն հլրի հակառակ դիրքորոշումը սկսեց հանդես բերել։ ՀԱԿ-ի պարագայում շատ հետաքրքիր պատկեր ունենք, իհարկե ՀԱԿ-ի պարագայում եւս այդ քաղաքականացվածությունը զգալի է, բայց ի տարբերություն Բարգավաճ Հայաստանի որոշ ուղղություններով ծրագրային հստակություն կա, մասնավորապես խոսքը վերաբերում է կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրմանը այն առումով, որ խմբակցությունը իր ծրագրերում, այսպես ասենք, առաջ է քաշում խառը համակարգի խնդիրը եւ կամավոր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման անհրաժեշտության հարցը, բայց
ավելի շատ իր դիրքորոշումները պայմանավորվել է գործող իշխանության բնույթից ելնելով եւ հրաժարվել է, այսպես ձևակերպենք, հրաժարվում է եւ հրաժարվել է ցանկացած տիպի, այսպես կոնսուլտացիաներից կամ կոմպրոմիսների գնալու այդ հնարավորությունից։ Նույնը նաև վերաբերվում է քնչական կոմիտեի ստեղծման նախաձեռնությանը, այս առումով եւս շատ կոնկրետ, շատ ավելի կոնկրետ եւ ընդգրկուն հայեցակարգային մոտեցում ունի, ուրեմն, խմբակցությունը, բայց ելի քվեարկության ժամանակ առաջնորդվել ավելի քաղաքական իրավիճակային այսպես մոտեցումներով։ Ժառանգությունը եւս նման պատկեր ունի, այսինքն նրա գործունեությունը եւս նման պատկեր է արձանագրում։ Միակ խմբակցությունն է, որը շատ կոնկրետ ծրագրային մոտեցումներ ունի, ուրեմն հերոստա գովազդի ոլորտում, իսկ մենք մեր օրենք մոնիտորինգի, այո, ենթարկված օրենքներից մեկը վերաբերվում է այս դաշտին եւ ընդհանրապես թունդ արգոլային խմիչքների հերոստա գովազդին։ Այս առումով շատ կոնկրետ ձևակերպումներ ունի, նույնը նաեւ վերաբերվում է Սևանի էկո համակարգին եւ ջրառին, այդ հայտնի աղմկահարույց օրենքի նախագծին ունի հստակ ծրագրով եւ օրենսդրորեն կարգավորելու պահանջ իր ծրագրում դրած, սակայն կրկնում եմ, քվեարկությունների ժամանակ շատ հակասական պատկեր է դրսևորել եւ չի առաջնորդվել փաստացի իր ծրագրային դրույթներով։ ՕԵԿ-ը առանձնանում է ընդհանուր առմամբ այս ամբողջ պատկերի ցայն առումը, որ ուրեմն նստաշրջանի առաջին մասը նա կոալիցիայի մասեր կազմում, երկրորդ մասը փաստացի ընդդիմություն հայտարարեց, ընդդիմություն դառնալու մասին, եւ այդ տեսանկյունից, այդ դիրքերից էլ հանդես գալիս, եւ այս առումով ավելի զսպվածություն է դրսևորել, քանի որ հակառակը կլիներ ուղղակի անհասկանալի։ Պատկերացրեք, առաջին երկրորդ ընթերցումներով խմբակցությունը կողմ է քվեարկում կառավարության կամ ազգային ժողովի մեծամասնության ներկայացրած նախագծերին, բայց ընդդիմություն դառնալուց հետո դեմ քվեարկեր, ինչը դրամաբանական չէ, ու ես հանգամանքով պայմանավորված փորձել եմ ավելի զգուշավորություն պահպանել եւ կրել այդ պատասխանատվություն, ինչ որ ուներ, այսպես ասենք, կոալիցիայում գտնվելու ժամանակ։ Ինչ վերաբերում է քաղաքական մեծամասնությանը, ապա մի քանի հարցերում ակնհայտ այդ անսկզբունքայնությունը դրսևորվել է, խոսքը վերաբերվում է կրկին այդ հաշվապահական հաշվառման մասին օրենքին, փոքր եւ միջին ձեռնարկատիրության պաշտպանության ուղված ծրագրային այսպես մոտեցումները շատ սկզբունքային են, հա, կարծես թե համարվել ՀՀԿ-ի կողմից, սակայն եւս նաեւ ուրեմն արտացոլվել է նաեւ կառավարության ծրագրում նրանց պաշտպանած, բայց օրենքի ընդունումը ինքնին հակասում է տրամաբանությանը, որովհետեւ կրկնում եմ, անհավասար պայմանների մեջ է դնում փոքր եւ միջին ձեռնարկատիրությունը խոշորի հետ համատած։ Որոշ դեպքերում մեծամասնությունը հանդես է բերել, այսինքն, թիմային մոտեցում, հա, այսինքն բոլորը մեկի համար սկզբունքով առաջնորդվելու մոտեցում, սա դրսևորվել է հատկապես ալկոհոլային խմիչքների հեռուստագովազդի պարագայում, երբ որ ուրեմն իրենց երիտասարդ խմբակցության երիտասարդ անդամների նախաձեռնությունը պաշտպանելու այսպես դիրքերից հանդես եկան։ Ի դեպ, կառավարությունը եւս սրա հիմքը դրել էր կառավարությունը, որը այս օրենքի նախագծի հավանություն տվեց հենց նույն տրամաբանությունից ելնելով։ Եվ կարելի ասել, որ այսպես ընդգծված սկզբունքայնություն հանդես է բերել կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման առումով, դա արտացոլված է հստակ նրա նախընտրական ծրագրում, եւ ինչպես պրոցեսները ցույց տվեցին, ամեն ինչ արեց մեծամասնությունը, որպեսզի այս օրենքը հրատապ կարգով եւ հետեւողականորեն անցկացվի, իհարկե որոշ փոփոխություններով պայմանավորված։ Հիմնական ասելիքը սա էր, եթե հարցեր կլինեն։ Շնորհակալություն։ Հիմա ես մի հարց կուզեի ուղղել այստեղ ներկա պատգամավորներին։ Իհարկե շատ լավ կլիներ, որ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչը լիներ այստեղ, որովհետև ի վերջո պատասխանատվության առուցի բաժինը կարող ենք ասել իր վրա է, ինչ որ փոփոխություններ կատարելու աշխատանքի ոճում, բայց ինձ հետաքրքիր է նաև ձեր կարծիքը, արդյոք այս զեկույցները եւ ինչ ազդեցություն են ունենում, դուք վերանայում եք ձեր աշխատանքը եւ փոփոխություններ կատարում եք, թե չէ, օրենսդիր աշխատանք։ Ես մի քիչ դարձակարծի պատասխանեմ, երկու բան ունեմ ասել վերաբերում։ Կարելի՞ է։ Հա։ Միայն հուսափողը միաստ։ Հա, եւ ձեր հարցն էլ բնականաբար կպատասխանեմ։ Նախ շնորհակալություն։
այս գործը անելու համար։ Բոլոր շնորհակալություններս այն հարկատուներին, որոնք գումար են հատկացրել այս ծրագիրը իրականացնելու, որովհետև այն շատ արդյունավետ է, ձեր ներկայացրած թվերը բացարձակ թվեր չեն, նրանց տակ կա լուրջ բովանդակություն, լուրջ վերլուծություն, և ես կփորձեմ դրան ձեր ասածներին նաև ավելացնել մի քանիսը։ Իսկապես սա բովանդակային աշխատանք է, և ոչ թե վիճակագրական, ոչ թե զուտ մոնիտորինգային։ Այն, որ գործադիրը այս գործընթացում ունի 95% մասնաբաժին, խորհրդարանի 5%, դա միանշանակ գնահատական է, որ մեր մոտ օրենսդիրը գործադիրի կրունկի տակ է։ Հայաստանում խորհրդարանական մեծամասնությունը ինքնուրույն չէ, և բացարձակ մեծամասնությամբ, բացարձակ արժեքներով, բացարձակ թվերով ենթարկվում է գործադիրին։ Սա լրջագույն գնահատական է։ Լրջագույն գնահատական է նաև այն, որ հենց այդ նույն մեծամասնությունը օրենքների մեծ մասը, շուրջ 77-ը, անց է կացրել հրատապ ռեժիմով, թպշպ ռեժիմով, որպեսի պատգամավորները չհասցնեին կարդալ, չհասցնեին գնահատական տալ, չհասցնեին մեկնաբանություններ տալ։ Եվ սա ռեկորդ է իսկապես, 143 օրենքից 77-ը անցել է արտահերթի ռեժիմով, իսկ նրանցից 30-ը ուղղակի խայտառակություն է, որոնք մեծ օրենքներ են հիմնականում, անցել են 3 ընթերցում են, իսկ 1 օրում, 1 ժամում, մի քանի օրում, այսինքն այդ օրենքները բացարձակ փորձագիտական, մասնագիտական, իրավական վերլուծության պարլամենտի կողմից չեն ենթարկվել։ Եվ պարլամենտը իր մեծամասնությամբ ուղղակիորեն անց է կացրել այս օրենքները, վստահաբար իրենք չեն, չգիտեն մինչև հիմա, թե ինչ են քվյարկել։ Ռեկորդը այստեղ նաև ես միշտ ասել եմ և խորհրդանում, և ձեր նախկին զեկույցների ժամանակ, կոմ քվյարկացների և դեմ քվյարկացների հարաբերակցությունը։ Հանրապետական կուսակցությունը փաստորեն ընդամենը կոճակի աշխատում և քվյարկում է այն բոլոր օրենքներին, ինչը բերում է գործադիրը։ 1% դեմ քվյարկածը ընդդիմության և քարյակի ներկայացրած օրենքների նկատմամբ վերաբերմունքն է։ Հանկարծ չմտածեք, թե ուրիենք 1% դեմ են քվյարկել, դա իրենց վերաբերմունքն է օրենքի բովանդակությանը։ Ամենևին, դա վերաբերմունք է, թե ով է ներկայացրել օրենքների նախագիծը։ Այսինքն, հանրապետական կուսակցության ամբողջական միասնական մեծամասնությունը միայն կողմ է քվյարկել բոլոր օրենքներին։ Սա խոսում է իրենց ոչ պարլամենտարիզմի, ոչ քաղաքական ուժի, ոչ օրենսդիր կամ ոչ պատգամավոր լինելու մասին։ Հաջորդը, ես երկու ռեկորդ էլ ես եմ Լուսինե նշել, եթե թույլ տաք ավելացնեմ։ Ուրեմն 5-րդ նստաշրջանը առաջին նստաշրջանն է ընդհանրապես մեր անկախ պետականության ժամանակահատվածում, երբ մեկ կուսակցության է պատկանում քաղաքական մեծամասնությունը։ Երբ քաղաքական մեծամասնությունը, տվյալ դեպքում հանրապետական կուսակցությունը, բլոկի մեջ չէ որևէ այլ քաղաքական ուժի հետ։ 90 թվականից մինչև 2014 թվականը չունի նման նախադեպ։ Հանրապետականը փաստորեն այսօր ոչ մի այլ քաղաքական ուժի հետ դաշինք չունի, համագործակցություն չունի։ Հաջորդ ռեկորդը, որ ես սահմանել եմ, ոչ թե սահմանել եմ, արձանագրել եմ, այն է, որ 5-րդ նստաշրջանը նվազագույն անհրաժեշտ ձայների օրենքիների անցկացման համար քանակով ռեկորդ է սահմանել։ Ոչ մի այլ նստաշրջան երբևէ այնքան շատ 66, 67, 68 ձայնով օրենքներ չի անցկացրել։ Սա կարող եք արձանագրել, սա փաստ է, և փաստ է նաև, ոչ միայն այս նվազագույն շեմը, որոնք իրենք ստիպված մի կերպ անց են կացրել, այլ նաև խախտումներով այս շեմը հաղթահարելը։ Գոնե մենք ժուրնալիստների հետ միասին, մենք ձեզ հետ միասին ֆիքսել ենք մի քանի դեպք, երբ անգամ այս նվազագույնը չի ապահովել։ Մեկը մյուսի փոխարինելով, ռեկորդը նաև այս նստաշրջանին է պատկանում։ Ռեկորդը նաև հանրապետականի լրության ռեկորդը, ես այդպես եմ այն անվանում, հանրապետականի 36 պատգամավոր փող են ստանում միայն չխոսելու համար, միայն աշխատանք չանելու համար, նրանցից 36-ը ամբողջ այս ընթացքում ոչ մի բառ, ոչ մի հարց, ոչ մի ելույթ, ոչ մի քննարկման մասնակցություն չի ունեցել։ Սա յուրահատուկ ռեկորդ է, կրկնում եմ,
նրանք փող են ստանում, աշխատում են ձայն չհանելու համար, ընդ որում սա այս թիվը առաջ ավելի շատ էր, ես ձեզ ասեմ, որ եւ հակի ակտիվացմամբ ես ամենևին չեմ նեղացնում որևէ իմ քաղաքական գործընկերներին, խմբակցություններին, հակի ակտիվացումը, հակի շատ ակտիվ բուրըն ելույթները եւ գործունեությունը եւ ակտիվացրեց մեր քարյակում աշխատանքները եւ նաեւ հանրապետականի падգամավորներին այսպես առաջ քաշեց մի քիչ ակտիվ աշխատելու համար, բայց մեկ է այն ժամանակ ավելի բարձր էր թվեր, մեկ է նրանց մոտ 50%-ից ավելին, կեսից ավելին հանրապետական կեսից ավելին ոչ մի քննարկում, ոչ մի ելույթ, ոչ մի հարց չի տվել։ Իսկ ընդհանրապես այս թիվը խորհրդանում մոտավորապես կես է կազմ, մոտավորապես 50% է կազմ։ Ես ուզում եմ մի քանի առաջարկ անել, քանի որ իսկապես ուզում եմ, որ ձեր աշխատանքները լավ լինեն։ Կարինեի հարցին, այս մոնիտորինգը ինձ հանձամբ ինձ շատ-շատ է օգնել ակտիվ աշխատելու։ Ես ունեմ մի քանի մոնիտորինգներ, մի քանի վերահսկիչ պալատներ իմ падգամավորական գործունեության համար, իմ ընկերներն են, իմ ընկերները եւ տղաս հատկապես իմ ելույթների բովանդակային մասով են ինձ վերահսկում, աղջիկս վերահսկում է իմ ելույթների գրագիտության մասով, որ հանկարծ ուղղագրական, բովանդակային, հոդաբաշխ, ընդհանրապես լեզվի առումով իմ վերահսկիչը իմ աղջիկն է եւ ես շատ զգուշ եմ խոսում բոլոր ելույթների ժամանակ, որ սխալներ քիչ թույլ տամ կամ հնարավորինս մաքուր անաղարտ վերահսկողության պալատ մի քանի հատ ունեմ եւ վիճակագրական պալատն էլ դուք եք, ես ամեն անգամ նեղացած զանգում եմ կամ Լուսինեին կամ Մարիամին, որ ինչի չեք արցանագրում իմ ակտիվ կյանքը, իմ ակտիվ ելույթը կամ մնացածների, իսկապես արձագանքը շատ լավն է, դուք տալիս եք կրկնեմ շատ լավ արդյունքներ եւ այդ արդյունքները բնականաբար պարտավորեցնող են, ես ամեն անգամ հաճույքով եմ նայում ձեր թվերը եւ ուզում եմ կամ մասնակցեմ, որովհետեւ այստեղ մանկա շագրգրվածություն կա, որ լավ լինես, գրագետ լինես եւ մի քանի առաջարկ եմ ուզում անել հենց այդ բաներով։ Եթե կարող եք ոչ միայն քանակական վերլուծություն արեք, այլ այս քանակի մեջ նաեւ նայեք լրջությունը կամ արդյունավետությունը, որովհետեւ կան նաեւ ակտիվ падգամավորներ, որոնք ուղղակի զազրախոսում են կամ կներեք դմբո-դմբո բաներ են ասում, որը կարող է քանակ տալ եւ ակտիվություն գրանցել։ Ես կուզեի, որ արդյունավետության ինչ-որ ցուցանիշ մշակեք, քանի հարցից, քանի առաջարկից, քանի ելույթից ինչ արձագանք եղավ, որը ընդունվեց, որը չընդունվեց, որը ինչ հետևանք թողեց, այսինքն падգամավորական գործունեությունը ոչ միայն ելույթ է, այլ նաև արդյունք է, արդյունքի առումով մի քիչ ձեր մոնիտորինգը դժվար է արձանագրում արդյունքները։ Շատ կոնկրետ առաջարկ եմ անում եւ դա կարծում եմ կընդունեք, ձեր զեկույցներ բաժանեք երկու մասի՝ գումարում եւ նստաշրջան։ Գումարման ամփոփիչները, աղյուսակները թող լինեն առանձին, նստաշրջանի ամփոփիչները թող լինեն առանձին, դա երկու գլուխ լինի, ասենք 5-րդ նստաշրջան էս 5-րդ գումարում էս բոլոր ամփոփիչները, եւ եթե կարող եք մեկ էլ լեզվի անաղարտության գրագետ ելույթների մոնիտորինգ արեք, շատ կարեւոր է, շատ չէ լտեսչան այդ գործ չունեք, դուք ինքներդ կարող եք անել, ինձ համար սա իսկապես շատ կարեւոր է, որովհետեւ ամենաշատ լսվող խոսափողը խորհրդանի խոսափողն է, եւ եթե խոսափողը չի նպաստելու լեզվիան աղարտությանը, դաստիարակությանը, ականջին, մարդու հայի ականջին, այլ պետք է վնասի մարդու ականջը, ցավացնի ականջը, դա ուրեմն ճիշտ խոսափող չի, չգիտեմ ինչպես կարող եք դա անել, բայց ես կուզեի, որ բովանդակային այս մի քանի էլեմենտները ձեր հետագա դիտարկումների ժամանակ իրականացվեն։ Ընդհանուր առմամբ շատ ուրախ եմ, ազդեցությունը ակնհայտ է ձեր ասած հարցի պատասխանը, եւ պատրաստ եմ միշտ ձեզ աջակցել այս ձեւի լավ բովանդակային սիրուն վերլուծներ անելու, ապրեք։ Շնորհակալություն պարոն Մանուկյան, կան հարցեր, եթե հարց կա, թե շարունակենք։ Պարոն Մինասյան, դուք միացրած եք նախաբաններ, այո, ձեր խոսքի, ձեր գնահատականը, ինչ եզրակացություններ եք դուք հանգել, եւ մեկ ուրիշ հարց ունեմ պարոն Մինասյան, քանի որ դուք ձեր կուսակցությունը, խմբակցությունը կողմնակից եք խորհրդարանական համակարգին, այս պատկերով մենք պատրաստ ենք գնալ խորհրդարանական համակարգին, ճիշտ է արդյոք։
Հրաշալի հարց է, որին հիմա պատասխան։ Նախ իսկապես մանդատ հասարակական կազմակերպությունը պարլամենտ մոնիտորինգ ծրագրով նոր մշակույթ ձևավորեց մեր միջավայրում և տարեց տարի Զեկույցից Զեկույց ավելի կատարելագործվում է։ Շնորհակալություն և վստահ եմ, որ շատ-շատերն են սկսել արդեն հետևել այս լավ աշխատանքին։ Թե բովանդակային, թե ձևի առումով իսկապես զարգացումը ակնհայտ է։ Միանալով պարոն Մանուկյանի առաջարկներին, կապված հետագա աշխատանքներին, նաև դիմում եմ ֆինանսավորողներին, որ չխնայեն միջոցներ այդ առումով և անհրաժեշտ միջոցները հատկացնեն զարգացնելու այս ծրագիրը, ընդլայնելու խորքային և տարածական առումով։ Եվ ես էլ կառաջարկեմ մի քանի կարևոր բաներ, ճիշտ է, այստեղ խոսվեց վերահսկողության համակարգի մասին և Գոռ Աբրամյանը բավական մանրամասն ներկայացրեց, բայց պարլամենտի նաև ներկայացուցչականության ինստիտուտի դերակատարությունը ցավալիորեն մնում է դեռևս ստվերում։ Այդ տեսակետից շատ կարևոր է, որ թե մեծամասնական ընտրված պատգամավորների մոնիտորինգի աշխատանքները իրականացվեն և թե նաև խմբակցությունների իբրև կուսակցություններ ներկայացուցչականությունը ապահովող մոնիտորինգ իրականացվի։ Նաև սա հնարավորություն կտա հետագայում կուսակցությունների մակարդակով առավել կենտրոնանալու աշխատանքների կամ ձեր կատարած վերլուծությունների վրա։ Անդրադառնամ հիմա հարցին, որ հնչեցրեց սիրելի Կարինե։ Ակնհայտ է, որ Հայաստանի ներկա պարլամենտը չի կարող ապահովել և բոլորի խոսքում է դահանչում պարլամենտարիզմի բացարձակ դրսևորումները, սկսած իր ֆունկցիաներից ներկայացուցչական, օրենսդիր և վերահսկողական, ավարտված ընդունված փաստաթղթերի որակական համապատասխանության վիճակում։ Եթե մենք խոսում ենք պարլամենտական հանրապետության մասին, չպետք է մոռանանք, որ առաջին կարևոր խնդիրներից մեկը ընտրական համակարգն է։ Այսօրվա գործող ընտրական համակարգում, անկախ նրանից կլինի պարլամենտական, նախագահական, կիսանախագահական, սուպերնախագահական, պարլամենտի որակը սրանիցլավը չի լինի։ Եթե մենք չենք փոխում ընտրական համակարգը, եթե մենք չենք ներդնում նաև որակական պահանջներ պարլամենտի նկատմամբ, մենք չենք կարող ունենալ լավ որակյալ պարլամենտ։ Մեր առաջարկած պարլամենտական հանրապետությունը, հանրապետության կոնցեպցիան հիմնվում է առաջին սահմանադրական փոփոխությունների վրա, ներառյալ ընտրական համակարգի փոփոխությունները։ Սրանք ամբողջական, սա ամբողջական փաթեթ է, չպետք է դիտարկել ձևական առումով, որ միայն նախագահ ինստիտուտ չկա ու վերջ, ոչ, որովհետև երբ մենք խոսում ենք համամասնական տրակարգի մասին, երբ խոսում ենք ռեյտինգային քվեարկության անհրաժեշտության մասին, երբ խոսում ենք պատգամավորի քաղաքական պատասխանատվության մասին, նշանակում է սրա ներքո նաև դրված է որակ, որակական չափանիշ, որը պետք է նաև թե ընտրությունների ժամանակ և թե նաև հետընտրական շրջանում ապահովի համապատասխան վերահսկողությունը։ Եվ ավարտելով խոսքս, ուզում եմ անդրադառնալ ևս մեկ ձեռքբերման։ Սա թերևս առաջին նստաշրջանն էր, որտեղ քաղաքացիական նախաձեռնության և պարլամենտական թվով, ֆրակցիաների մեծամասնության համագործակցությունը տվեց կոնկրետ արդյունք։ Ես սահմանադրական դատարան բողոքի և ստացված արդյունքի մասին եմ ասում։ Չանրադառնանք նրան, թե իշխանությունը ինչու արհամարեց սահմանադրական դատարանի որոշումը, դա այլ քննարկման թեմա է, բայց սա արդյունք է, որը վկայում է այն մասին, որ եթե պարլամենտական ուժերը ակտիվ համագործակցություն են ունենում քաղաքացիական սեկտորի հետ, այս դեպքում դեմ եմ շարժման և բոլոր այն քաղաքացիների, ովքեր որ միացան այդ պահանջին, տվեց արդյունք։ Ոչ միայն, եւ հարկավոր է, այո, եւ հարկավոր է, որպեսզի սա զարգացվի, սա մտնի զարգացման նոր փուլ եւ քաղաքական ուժերը կարողանան ակտիվ համագործակցության եզրեր պահել։ Ինչ վերաբերում է վերահսկողության մեկ այլ դրսևորման ժամանակավոր հանձնաժողովներին, Գոռը շատ մանրամասն ներկայացրեց եւ նաեւ Զեկույցում կա դրա մասին,
Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ մենք սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն ունենք նույն պարլամենտի վերահսկողական լծակները ընդլայնելու, դերակատարությունը մեծացնելու և խորհրդարանական փոքրամասնությանը նոր լրացուցիչ վերահսկողական ֆունկցիաներ վերապահելու առումով։ Այսինքն այս զեկույցը ես մեծ ուրախությամբ օգտագործում եմ հիմա սահմանադրական փոփոխությունները հիմնավորելու հարցում։ Շնորհակալ։ Պարոն Մարուկյան, եթե ուրիշ հարց չկա, ես իմ հարցը ուղղեմ պարոն Մարուկյանին։ Պարոն Մարուկյան, դուք պաստորեն նոր պատգամավոր եք և անկախ պատգամավոր եք, կարող եք այս ամբողջ իրավիճակը գնահատել անկախ պատգամավորի տեսանկյունից։ Մի նոր նկատի ունեմ, մինչ այս չէ, նկատի ունեմ, որ այս գումարման, այս գումարումը նկատի ունեմ։ Երրորդ հանրապետության առաջօրվանից կա Մարուկյանը։ Հարցս ավարտեմ, պարոն Մինասյանը իր խոսքում ասաց, եթե չենք փոխում ընտրական համակարգը, չենք կարող ունենալ որակյալ պարլամենտ։ Դուք ձեր գնահատականները կտաք, բայց այս հարցին էլ խնդրում եմ պատասխանեք, եթե չունենք որակյալ պարլամենտ, կարող եք ունենալ լավ որակյալ ընտրական համակարգ։ Ի վերջո օրենքները ընդունում են այն պարլամենտը, որը մենք այսօր ասում ենք, որ այնքան էլ որակյալ չէ, մեղմ ասած։ Շնորհակալություն, նախ ես նույնպես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր գործունեության անջատվեց, հա՞։ Մանդատ Հ հասարակական կազմակերպության գործունեության համար և իրապես շատ հետաքրքիր է և իմ ընտրողները շատ ակտիվորեն օգտագործում են և նաև ինձ տարբեր հարցերով դիմում, թե կապված իմ գործունեության, թե ընդհանրապես, որովհետև սա թափանցիկացնում է պատգամավորի գործունեությունը, պատգամավորը հնարավորություն չունի նախկինի պես, հա, այլ հիմնավորումներ բերել, ասել, որ այսինչ նախագծին կողմ եմ քվերքել կամ այնինչին դեմ, որովհետև ըստ էության ամեն բան տեղադրվում է կայքում և նաև վիճահարույց օրինագծերը հիմնականում, վիճահարույց քվեարկությունները ձեզ մոտ առաջին բանով գնում են, կարմիր թելի պես առաջին գծով գնում են, սա շատ կարևոր է։ Ինչ հրաբերում է խորհրդարանական գործունեությանը, ես իմ տպավորություններով կիսվեմ, հետո անդրադառնամ ձեր հարցին։ Այս 2.5 տարիների ընթացքում ես փորձել եմ լինել պրոֆեսիոնալ պատգամավոր և ինչքանով որ ստացվել է, կարծում եմ բավականին արդյունավետ աշխատել եմ։ Այս տպավորությունս հետևյալն է ներսից աշխատանքի, որ Հայաստանում սահմանադրությամբ նախատեսված օրենսդիր գործադիր դատական իշխանությունների մեջ օրենսդիր իշխանությունը ամենա խոցելի, ամենախղճուկ վիճակում է և մյուս բոլոր իշխանության թևերի հետ ամենահարմարվող իշխանությունն է, նաև ռեսուրսների տեսանկյունից ամենաաղքատ ռեսուրսներ ունեցող իշխանությունն է օրենսդիր իշխանությունը, որի արդյունք է օրենսդրական թե աշխատանքը, թե ընդհանրապես պարլամենտարիզմի դերի հետ կապված այն մտքերը, որ արտահայտեցին իմ գործընկերները, որովհետև տեսեք, կոնկրետ այսօր մենք պետաիրավական հանձնաժողովում քննարկում էինք մի նախագիծ կապված արտադատական ընթացակարգերով մարդկանց սեփականության իրավունքի սահմանափակման կամ բռնագանձումների հետ կապված, և հնչեց կարծիք, որ սահմանադրական դատարանում, քանի որ կա այդ գործը, սպասվում է, որ պետք է քննվի, եկեք սպասենք, տեսնենք սահմանադրական դատան ինչ ասում։ Ես ասում, ժողովուրդ, սահմանադրական դատանը դատական իշխանության մեջ եկեք դիտարկենք, մենք օրենսդիր իշխանություն ենք, եկեք մեկ մեր իշխանությունն իրականացնենք, հետո թող իրենք իրենցը կասեն, հիմա հերթը ասել եմ, ես մեկ մեր իշխանությունը պետք է իրականացնենք և ամենտեղ մենք հարմարվում ենք որպես իշխանություն։ Սա այստեղ քաղաքական խնդիր կա, այսինքն քաղաքական ուժերը պետք է ըստ էության վերդասեն ամեն ինչից օրենսդիր իշխանությունը և առաջ մղեն այն նպատակները, որոնք որ անգամ ունեն, բայց որոշ դեպքերում կրկին հարմարվում և սպասում են մյուս իշխանության ճյուղերին։ Այս սա շատ կարևոր դիտարկում այս կարծում եմ։ Մյուսը ռեսուրսների առումով ես հայտնաբերեցի հետևյալը, որ խորհրդարանը, ընդհանրապես պատգամավորները, խորհրդարանական օրենսդրական աշխատանք իրականացնելու համար կամ ռեսուրսներ չունեն ընդհանրապես, կամ եթե ունեն, դրանք շատ խղճուկ են և շատ բարդա պրոֆեսիոնալ նախագծեր ներկայացնել այն դեպքում, երբ որ դու զրկված ես մասնագիտական աջակցությունից, այսպես ասեմ, եթե նայեք կառավարությանը, թե ինչ վարչություններով, իրավաբանների ինչ բանակով զինված գալիս այդ նախագծերով, ակնհայտ է, որ տարբերությունը այսպիսին պետք է լինի։ Մյուսը, որ 95-5 հարաբերակցություն է, դա աննորմալ է, բայց որ ես ուսումնասիրել եմ նաև այլ երկրներում և կառավարության նախագծերը միշտ ավելի շատ են եղել, սա նորմալ բան է, ինչու, որովհետև քաղաքական մեծամասնությունը ձևավորելով կառավարություն, այդ կառավարությունը պատվիրակում է, պատվիրում է, ասում է, դուք իմ ծրագրերի համաձայն գրեք նախագծեր, բերեք, մենք ընդունենք։
Սա նորմալ է, որ իրենք չեն նախաձեռնում, որտեվ իրենք են ձևավորել այդ կառավարությունը, բայց աննորմալ է, էլ եմ ասում, որ 95-5-ի հարաբերակցություն, դա կարա լինի 60-40, չգիտեմ, 70-30, բայց 95-5-ը աննորմալ է, եւ ես առաջին նստաշրջանի ժամանակ իմ ելույթում ասացի, որ ես նախագծեր եմ ներկայացում, կառավարությունը ամեն անգամ ասում է, նպատակահարմար չէ, ժամանակավրեպ է, մենք ավելի լավը կներկայացնենք, այսինքն սահմանադրական մեր իշխանությունը, մեր լիազորությունները ըստ էության թղթի վրա են մնում։ Եվ տեսեք, նաև բաշխումը ռեսուրսների, պետական ռեսուրսների, երկու մարմին գոյություն ունեն օրենսդրական նախաձեռնության իրավունք ունեցող, մեկը ազգային ժողովն է, մեկը կառավարությունը։ Կառավարությունը ունի, ասենք, 80% անձ ռեսուրսներ, մենք ունենք 20 կամ այդ 20-ն էլ չունենք։ Պարզավոր արդյունքը սա պետք է լինի։ Ինչ հրաբերում է ընտրական համակարգին, իմ կարծիքը հայտնի է, նաև իմ գործընկերները գիտեն, խնդիրը հետևյալում է, ես ասում եմ հետևյալը, որ եթե մեծամասնական ընտրակարգը տեխնիկապես, ինչ որ այսօր կա, վերացվի եւ տեխնիկապես ավելացվի այդ 41 մանդատները համասնական համակարգի վրա եւ մի ուրիշ ոչ մի բան չարվի, դա կբերի ավելի խայտառակ վիճակի, քան որ այսօր ունենք։ Ինչու, որովհետեւ առաջին հերթին կզրկվենք մարզային ներկայացուցչությունից, այսօր ամեն դեպքում այն ամենաչգործող, ամենա ոչ մի բան չանող գործարար պատգամավորներ, որն էլ ընտրվել է մեծամասնական ընտրակարգով, ելի ինչ որ կապ պահպանում է այն բնակիչների հետ, որտեղից որ ընտրվել է, եւ այդ կապի միջոցով որոշակի խնդիրներ են լուծում, հարցեր են բարձրացվում։ Հիմա մենք դա էլ կարող վերացնենք ու լուրջ խնդրի առաջ կանգնենք։ Տեխնիկապես վերացմանը ես դեմ եմ, ավելին ասեմ, ես ուսումնասիրել եմ Մեծ Բրիտանիայի փորձը, որտեղ 100% մեծամասնական ընտրակարգ է, այսինքն մեր խնդիրները ես համամասնական մեծամասնական ընտրակարգերի մեջ չէ, մեր խնդիրը մեր քաղաքական համակարգի մեջ է։ Հիմա այդ նույն ձևով ես ասում եմ, այն մարդիկ, ովքեր տարածքներից հեշտությամբ ընտրվում են, նրանք կարող են ընտրվել համամասնականի պարագայում էլ, նրանց վրա կդրվի տոկոս, եթե փող էին բաժանում այն ժամանակ, հիմա էլ կբաժանեն, կամ չգիտեմ, ինչ որ վարչական լծակներ էին կիրառում, հա, կամ լավ հայտնի անունով մարդիկ են, ասեն, ժողովուրդ ջան, ուզում եք, որ ես ընտրվեմ, ձայն տվեք, այսինչ կուսակցությանը, մեզ պետք է այսքան տոկոս, էլի ձայն կտան, էլի իրանք կընտրվեն, էլի, այսինքն ընդդիմության այն փաստարկը, որ մեր падգամորները, մեր տեխնացուները չեն ախտում այս տարածքներում, այս առումով չի լուծվելու, իմ ասածը սա է, բայց խորհրդարանական կառավարման գնալու ճանապարհին հնարավոր են տարբերակներ, ռեյտինգային քվեարկության եւ այլն։ Եթե գանք ավելի մասնավոր նախագծեր լինեն, ավելի մասնավոր ես կարող եմ իմ կարծիքը ասել։ Այսօրվա դրությամբ ես իմ տեղը կարող եմ պատասխան տալ, ես փորձում եմ ամեն կերպ թե իմ ընտրատարածքի շահերը ներկայացնել, թե նաեւ ընդհանրապես որպես ազգային ժողովի պատգամավոր լինել ակտիվ, արեստավարժ եւ ըստ էության իմ առաքելությունն իրականացնել։ Կտեսնենք ոնց կգնահատվի հետագայում։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Մի փոքր ավելացում եմ ուզում անել եւ ազդեցության հարցի մասին շատ կարճ պատասխան եմ ուզում տալ։ Շատ խոսեցինք 95-5 հարաբերակցության մասին, եւ մի ուղակի ավելացում, որ ես քիչ առաջ հիշեցի, իրական Զեկույցում շատ թվեր կան եւ շատ տարբեր վերլուծություններ կան, մենք ամբողջի մասին չենք կարող խոսել։ 7 օրենքները, որ ընդունվել են, դրանցից բոլորի հեղինակը հանրապետական կուսակցությունն է, այս նշումն էի նաեւ ուզում անել, կամ գոնե համահեղինակ է հանրապետականը։ Մենք հիշում ենք ԱԺ փոխնախագահի հայտարարությունը մեկ այլ առիթով արված, որ բոլոր ճանապարհները դեպի նախագահական նստավայր պետք է անցնեն Մելիք Ադամյանով, սրա այսպես մեկ այլ դրսևորումը կա խորհրդարանում, այսինքն օրենք ընդունելու, անցկացնելու բոլոր ճանապարհներն անցնում են հանրապետական խմբակցությունով, հակառակ դեպքում օրենքը կամ մերժվում է նիստերի դահլիճում, սա լավագույն դեպքում, կամ օրակարգ ընդհանրապես չի ընդգրկվում, մերժվում է, եւ սա էլ է շատ տիպիկ, դրա համար ես հարկ համարեցի սրան անդրադառնալ։ Իսկ ազդեցության մասով 1-2 նախադասությամբ, իհարկե մենք ավելի շատ հակված էինք, որ սրա ազդեցությունը սա հասցեագրվեր հանրության ու հասարակություն, այսպես իհարկե ունի տեղեկատվություն խորհրդարանի մասին, բայց ավելի փաստարկված ու հիմնավորված տեղեկատվություն ունենա եւ հետեւողական արված։ Առաջին հերթին մենք ուզում էինք, որ սա այսպես ուղերձ լինի ընտրողին հաջորդ ընտրությունների գնալուց առաջ նկատի ունենալ այս գործունեությունը եւ թույլ չտալ կուսակցություններին այսպես մաքուր էջերով ներկայանալ ամեն ընտրությանը։ Մենք շատ կուսակցություններ գիտենք, որ ընտրարշավի ժամանակ
ժամանակ թվեր են թմբկահարում, թե քանի օրենսդրական նախաձեռնություններ են հեղինակել։ Ես մենք ուզում ենք, որ այդ հայտարարությունները հակադարձվեն, մենք ինքներս էլ կհակադարձենք մեր փաստերով, մեր թվերով, բայց առաջին հերթին, այսինքն, ուզում ենք, որ սա օգտակար լինի հանրությանը։ Իսկ պատգամավորները բավական հետաքրքրված են, համենայն դեպս իրենք այսպես են կարգավիճակում, են ֆիլմի նման կարողան մեզ հետևում են, այդ կարգավիճակը մենք զգում ենք, շատ են իրենց թվերով մտահոգված, անհանգստացած, սա գուցե եւ լավ է։ Իսկ պարոն Մանուկյանի են դիտարկումը, թե որակը վերահսկելու, իդեպ նույն խնդիրը եղել է նաև բրիտանական պարլամենտում, համանման ծրագիր կա այնտեղ էլ, They Work For You կայքը կա, նրանք աշխատում են ձեր համար, շատ խոսում վերնագրով, և մենք երբ մեր այդ բրիտանացի գործընկերոջ հետ խոսում էինք, նա հետևյալ պատկերը նշեց, ասեց, առաջին շրջանում, սկզբնական շրջանում ակտիվացումը շատ ակնհայտ էր մեր ծրագրից հետո, բայց մենք հետո զգացինք, որ արդեն խոսում են խոսելու համար, խոսում են ցուցանիշ ապահովագրելու, այսինքն սա երկրորդ էտապի մարտահրավերն է, որը մեր առջև կանգնելու է, և մենք լուրջ այսպես մտածելու, քննարկելու հարց ունենք, թե ինչպես են գնահատելու, թե այդ խոսքը ասվեց ուղակի պարլամենտ մոնիտորինգում ցուցանիշը բարելավելու համար, թե ասվեց օրենքը բարելավելու համար, այստեղ իսկապես մտածելու, քննարկելու լուրջ հարց կա։ Շնորհակալություն, եթե հարցեր չկան, ապա թույլ տվեք ամփոփել, այո, իսկապես այս ամբողջ զեկույցը շատերի համար մտածելու առիթ է, և ոչ միայն խորհրդարանականների, այլ նաև իսկ հանրությունը, որպեսզի հանրությանը սա ուղերձ լինի, հանրությանը պետք է շատ անգամ հիշեցնել ու ներկայացնել այս զեկույցի որոշ դրույթներ, մանրամասներ։ Կարծում եմ, որ լրագրողների միջոցով այդ ուղերձը կուղարկվի, և պետք է թերևս շարունակել ուղերձը, հանրությանը տեղ հասցնել, այս գործընթացը պետք է շարունակել, կարծում եմ ազդեցությունն էլ մեծ կլինի այդ առումով։ Լավագույն հաշվետվությունը անդրողներին, լավագույն, դու չես էլ մասնակցում, ուրիշը դիտարկում է քո թվերը, քո ակտիվությունը, քո արդյունավետությունը, և մատուցում այն մարդուն, ովքեր ձայնա տվե։ Հիմա օրինակ ես հանգիստ կոչով կարամ ցանկացած դիմեք, բոլոր են լրակյաս տղերքին, որ 15-20 տարի պարլամենտում են կամ ու մի բառ չեն խոսե, դիմում եմ ասենք այդ ընտրողներին, սիրելի ընտրողներ, դուք ձեզնից գոհ եք։ Չէ, ասենք կան մեծ ամասնական էլ, համամասնական էլ պատգամավորներ, որոնք 20 տարի նստած են այնտեղ, մի բար չեն խոսե, բայց ասենք հաղթում են 4-5 անգամով ավել իրանց ընդրատարածքներում, այն ակտիվ քաղաքական գործիչներին, որոնք գոնե աշխատում են, արդյունք են տալիս, լավագույն ձևն է, ինչքան կարողանում եք, դա ձեր իսկապես ձեր օգնությունը կլինի, օգնություն ընտրողին իր ճիշտ քաղաքական ուժին, պատգամավորին ընտրելու համար, լավագույն միջոց է, այդ մոնի այդ լրիվ համաձայն։ Ինձ որ լավ գործ եք անում, իսկապես լավ գործ եք անում, շնորհակալություն։ Շնորհակալություն զեկույցի հեղինակներին և այսօրվա ուսուցիչ մասնակիցներին, հաջողություն, կհանդիպենք հաջորդ անգամ։